Ամանորին նվիրված և ամենասիրված երգերի կատարումներով սկսվեց Կարամուրզայի անվան պետական երաժշտական քոլեջի տարեմուտի եռալեզու ցերեկույթը։ Այս ուսումնական տարում արդեն երկրորդ անգամ է ուսումնական հաստատությունում անցկացվում հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով հնչող միջոցառում, որը խնդիր ունի ուսանողության մեջ սեր արթնացնել ոչ միայն մայրենի լեզվի, այլ նաև օտար լեզուների հանդեպ։ Դժվարություններ մի քիչ կային, քանի որ երեխաները ոչ տարբեր տեղերից են ու ոչ բոլորն են անցել անգլերեն, քանի որ նաև ունենք ուսանողներ ֆրանսերեն ուսումնասիրած։ Սովորաբար մեկ լեզվով է լինում։ Դժվար էր, սակայն աշխարհանքի շնորհիվ մենք հասանք մեր ուզածին։ Տարբեր տոներ նշելու հարցում յուրաքանչյուր երկիր ունի իր ուրույն սովորույթներն ու ազգային ավանդույթները։ Ամանորը ևս բացառություն չէ։ Աշխարհի տարբեր երկրներ յուրովի են նշում այն։ Ձմեռային այս տոնը նշում են բավականին անսովոր և ուշագրավ պայմաններում։ Հենց դրանց մասին էլ պատմում էին առաջին կուրսեցիները։ Ներկայացրեցին երկեր, որոնց կուզենամ շեշտել, որ գործիքավորումը ինքնուրույն էին կատարել, երկեր, որոնք օտարալեզու էին և իհարկե հայերեն ու շատ սիրված բոլորի կողմից։ Թեման նոր տարիներ, ներկայացնում ենք, թե երկրները ինչ ձևի են տոնում նոր տարին։ Դեռևս հին ժամանակներում կար մի համոզմունք, ինչպես դիմավոր ես ամանորը, այնպես էլ այն կանցնի։ Թեև ամանորի տոնը տարբեր ավանդույթներ ունի աշխարհի տարբեր երկրներում, բայց տոնի գաղափարը բոլորի համար մեկն է. Նոր տարին դիմավորել հնարավորինս սլավ միջավայրում, որպեսզի տարվա մյուս օրերը ևս լինեն հաջողակ ու բարեբեր։ Կարամուրզայի անվան երաժշտական քոլեջի սաները բացահայտեցին այն բոլոր տարօրինակ պարքերը, որոնք ընդունված են աշխարհում, բայց խորթ հայկական իրողությանը։ Ինչն ու ախալին, որ մենք կամաց-կամաց շեղվում ենք ստանդարտից, ճիշտ է, ընտանիքներին էլ է հիմա այդպես, իհարկե չընդունեք, որ այդ ժամանակի հետ խիստ զարկացումը ես ընդունում եմ հայոց հարսանիքներում, դա չեմ ընդունում, բայց այսպիսի նոր խոսքը շատ եմ ընդունում, շատ եմ սիրում, երբ ես նստած լսում եմ և նրանք անում են այն, որ ես չէի մտածել, սա է նորը, սա նոր մտածողությունը։ Ինչքան էլ ժամանակները փոխվեն ու տեխնոլոգիաները զարգանան, միևնույն է, նոր մտածողության կողքին հայկական ընտանիքներում դեռ արմատացած է ամանորը դիմավորելու հին ու երբեք չհնացող սովորույթը, որի պահպանողը նաև նոր սերունդն է։ Որ իր մեջ խորտավորություն է պարունակում, երազանքների իրականացման հույս է պարունակում։ Մարին Եթերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։